Ապահովագրելով մեր կյանքը, առողջությունը, ունեցվածքը կամ սեփականության այլ ձևերը հնարավորություն ենք ստանում խուսափել հավանական կորուստներից։ Վերջին տարիներին մեր երկրում լայն զարգացում ապրեց ապահովագրական շուկան, բայց եւ այնպես Հայաստանի ապահովագրական ընկերությունները շարունակում են աշխատել ոչ կյանքի ապահովագրության ոլորտում։ Ապահովագրության ոլորտը Հայաստանում ամենադինամիկ զարգացող ոլորտներից են, քիչ ոլորտներ կրնեն, որոնք 30-40% աճ են ունեցել, նույնիսկ կրկնապատկվել են ծավալներով։ Ես դա ասում եմ թե ծավալ, թե ֆինանսական տեսակետից, ես դա ասում եմ թե աշխատուժի տեսակետից։ Զարգացած երկրներում ցանկացած քաղաքացի ցանկացած պահին կարող է դիմել համապատասխան ապահովագրական ընկերությունների, ներկայացնելով անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը եւ պայմանագրի կնքելուց ու համապատասխան գումարը վճարելուց հետո ապահովագրել թե իր եւ թե իր հարազատների ու երեխաների կյանքը։ Ապահովագրական պայմանագրի համար որպես հիմք է հանդիսանում ապահովագրական կազմակերպություն ներկայացված համապատասխան ձևի դիմումը։ Նրա լրացման դեպքում ապահովագրվողը կարող է իր ցանկությամբ այնտեղ նշել այն մարդուն, որը իր մահվանից հետո պետք է ստանա ապահովագրության գումարները։ Զարգացած կյանքի ապահովագրությունը հիմնականում զարգացած երկրներում, այսինքն կյանքի ապահովագրության ներթափանցման մակարդակը ուղիղ համեմատական կապի մեջ է մեկ շնչին ընկնող եկամուտի մարդկանց ապրելակերպի մակարդակի հետ, եթե նայենք, ասենք կյանքի ապահովագրության ամենազարգացած երկրները հենց իրենք ամենազարգացած երկրներն են, հա, ԱՄՆ, Եվրոմիության երկրներ, Շվեյցարիա եւ այլն։ Կյանքի ապահովագրությունը ըստ էության խնայողության տեսակ է, այսինքն մարդիկ պետք է ունենան իրենց պահանջմունքներից ավելի շատ վաստակած գումարներ, որպեսզի մտածեն վաղվա ապագայի մասին, խնայողություններ անեն։ Կյանքի ապահովագրության դրսևորումը նաև մեր մոտ ներդրված կուտակային կենսաթոշակային համակարգը, որը արդեն առաջին իսկ կենսաթոշակառուների հետ պետք է վերածվի կյանքի ապահովագրության, երբ որ նրանք սկսեն գնել կյանքի ապահովագրության պրոդուկտներ, բայց դա կլինի արդեն 20 տարի հետո։ Կյանքի ապահովագրությունն ունի երկու հիմնական տեսակներ՝ ցմահ ապահովագրություն և ժամկետային ապահովագրություն։ Ցմահի դեպքում կյանքի ողջ ընթացքում ամեն ամիս որոշակի գումարներ են մուծվում համապատասխան կազմակերպություններին, իսկ մյուս պարագայում ապահովագրական գումարը վճարվում է այնքան ժամանակ, քանի դեռ ապահովագրված անձնավորությունը չի մահացել, մինչև ապահովագրական պայմանագրի պայմանների լրանալը։ Իսկ ապահովագրության ժամկետի լրանալուց հետո տվյալ ընկերություններն այլևս ոչ մի պարտավորություններ և իրավունքներ չունեն անձի նկատմամբ։ Ամենադասականը դա կյանքի կուտակային ապահովագրությունն է, երբ որ մարդը իր ամբողջ աշխատանքային ժամանակահատվածում ենթադրվում է, որ դա աշխատող, վաստակող մարդ պետք է լինի, որ վճարի, կուտակում է որոշակի գումարներ և արդեն լրակեցությունը հասնելուց, այդտեղ երկու հանգամանք է աշխատում, կամ մարդը մահանում է ինչ-որ տարիքից շուտ, հա, դա սովորաբար լինում է կենսաթոշակային տարիքը, կամ կենսաթոշակային տարիքը վրա հասնելուն պես, երբ որ նրա ռեգուլյար եկամուտները արդեն դադարում են, նա սկսում է ապահովագրական ընկերությունից ինչ-որ սահմանված կարգով ետ ստանալ այդ գումարները, սովորաբար դա լինում է շատ արդեն էլի ուղիղ համատական կապի մեջ ամտնում, ինչքան է ինքը կուտակել, եթե շատ էր վաստակել, շատ էր կուտակել, ուրեմն նաև բարձր թոշակ է ստանում ու ավելի բարձր մակարդակի ծերություն է վայելում։ Ապահովագրական պայմանագրի ամենակարևոր տվյալներից է նաև ապահովագրության գումարային և այն գումարների չափը, որը անձը պետք է ամեն ամիս վճարի տվյալ կազմակերպությանը։ Ընդ որում, մուծումները որոշվում են կախված մարդու տարիքից, ապահովագրության ժամկետից և մի շարք այլ գործոններ հաշվի առնելով։ Կյանքի ապահովագրությունը դեռ շատ բարդ պետք չի պատկերացնել, դրա պարզեցված ձևը, երբ որ մարդը ուղղակի փող է հավաքում ապագայում խնդիրներից խուսափելու համար, ես էլ եմ ասում, երբ որ ենթադրենք միջին աշխատավարձը Հայաստանում օրինակ մոտավորապես $390 է, բոլորս էլ պատկերացնում ենք, որ միջին մարդը $390-ով հազիվ թե կարող է իր ամսական կարիքները հոգալ, հա, ուտելիք եւ այլ եւ այլ, եւ դեռ այդ մակարդակը չի հասել, որ ինչ որ մի հատ, չեմ ասում, ինչ որ մի հատ X դոլարից հետո կամ X դրամից հետո հնարավոր լինի դա կուտակել։ Կյանք ապահովագրելուց հետո ապահովագրական կազմակերպություններից ստացած տեղեկանքները քաղաքացիները պահպանում և անհրաժեշտության դեպքում ներկայացնում են տվյալ կազմակերպությանը անախորժություններից խուսափելու համար։